Ամուր ընտանիք ունենալու, պետությունը զորացնելու պարտադիր պայմանն է, լինել օրինապաշտ քաղաքացի և օգտագործելով այս հաղորդաշարով տրված իրավական գիտելիքներն ու խորհուրդները, իրացրեք իրավական պետություն ունենալու արժանապատիվ ապրելու ձեր սահմանադրական իրավունքը։ Հաղորդաշարի հեղինակային իրավունքը պատկանում է հայր, որդի, դուստրը, Լևոն, Տարոն, Լարիսա, Բաղդասարյաններին։ Բարև ձեզ, եթերում օրինապաշտ քաղաքացի հաղորդաշարն է։ Հաղորդաշարի մշակութային իրավունք ծրագրի վարող, վաստակավոր դերասանուհի Լուսինե Կիրակոսյանը առողջության վատթարացման հետ կապված գտնվում է Էրեբունի բժշկական կենտրոնի վերակենդանացման վարժանմունքում։ Ուստի մաղթենք նրան շուտապույտ առողջացում։ Տեղեկացնեմ, որ այս օրերին Լև գրուպին ուղված էլեկտրոնային նամակների գերակշիռ մասն ուղված է սիրելի դերասանուհուն ջերմ բարեմաղթանքների հղումով, որն էլ փոխանցում ենք տիկին Լուսինեին։ Ջերմ բարեմաղթանքները հղում նաև Լև գրուպի ողջ անձնակազմը և մաղթում շուտապույտ առողջացում։ Շնորհակալություն ենք հայտնում Էրեբունի բժշկական կենտրոնի ողջ անձնակազմի մարդկային և մասնագիտական բարձր վերաբերմունքի համար։ Լև գրուպ փաստաբանական գրասենյակը Էրեբունի բժշկական կենտրոնի անձնակազմի համար 2023 թվականի ապրիլ ամիսը հայտարարում է բաց դռների օր, իսկ Էրեբունի բժշկական կենտրոնի ադմինիստրացիային իրավունք է վերապահում բժշկական կենտրոնին վերաբերող ամենաբարդ իրավական խնդիրների լուծումը փոխանցել Լև գրուպին։ Հարգելի տիկին Լուսինե, օրինապաշտ քաղաքացի հաղորդաշարի մշակութային իրավունք ծրագրի ունկնդիրներն անհամբեր սպասում են ձեզ։ Օրինապաշտ քաղաքացի հաղորդաշարի հարգելի ունկնդիրներ, այսօր իրավական հարթակում քննարկվող թեման վերաբերելու է կանանց միամսյակին, մայրության ու գեղեցկությանը, վերջիններիս աշխատանքային իրավունքներին, այդ թվում հղիության, հետհղիության շրջանի իրավունքներին։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն ընտանիքը որպես հասարակության բնական և հիմնական բջիջ, բնակչության պահպանման և վերարտադրման հիմք, ինչպես նաև մայրությունը և մանկությունը պետության հատուկ պաշտպանության և հովանավորության ներքո են։ Մայրության հետ կապված պատճառներով աշխատանքից ազատելն արգելվում է։ Յուրաքանչյուր աշխատող կին ունի հղիության և ծննդաբերության դեպքում վճարովի արձակուրդի իրավունք։ Յուրաքանչյուր աշխատող ծնող երեխայի ծննդյան կամ երեխայի որդեգրման դեպքում ունի արձակուրդի իրավունք։ Յուրաքանչյուր ոք օրենքին համապատասխան ունի մայրության, բազմազավակության և այլ դեպքերում սոցիալական ապահովության իրավունք։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված ծանր, վնասակար, առանձնապես ծանր, առանձնապես վնասակար աշխատանքներում հղի կամ մինչև 1 տարեկան երեխա խնամող կանանց ներգրավել արգելվում է։ Աշխատանքի վնասակար պայմանների և վտանգավոր գործոնների ցանկի, ինչպես նաև աշխատավայրի գնահատման արդյունքների հիման վրա, գործատուն պարտավոր է որոշել հղի և մինչև 1 տարեկան երեխա խնամող կանանց անվտանգության և առողջության վրա ազդող վտանգավոր գործոնների ազդեցության տևողությունը և բնույթը։ Հնարավոր ազդեցության արկայությունը որոշելուց հետո գործատուն պարտավոր է վտանգավոր գործոնների ազդեցության ռիսկի վերացման նպատակով ձեռնարկել ժամանակավոր միջոցներ։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն միջոցներ է ձեռնարկում բարելավելու աշխատանքային պայմանները, որպեսի հղի և մինչև 1 տարեկան երեխա խնամող կանայք չենթարկվեն նման գործոնների ազդեցությանը։ Եթե աշխատանքային պայմանների փոփոխությամբ նման ազդեցությունը հնարավոր չէ վերացնել, ապա գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի նույն կազմակերպությունում։ Այդպիսի հնարավորության բացակայության դեպքում կնոջը տրամադրվում է վճարովի արձակուրդ մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի հատկացումը։ Եթե հղի և մինչև 1 տարեկան երեխա խնամող կնոջն անհրաժեշտ է աշխատաժամանակի ընթացքում բժշկական հետազոտություն անցնել,
apa gortzatum partavor en neran azatel ashxatankayin partakanutyunneri katarumits pahpanelov michin ashxatavartsa, vorë hashvarkvume himk entunelov michin jamayin ashxatavartsi chapa. Yerekhayin kertskov gerakrokh knoche, michev yerekhayin 1.5 tarin lranale, batsi hangsti yev snvelu hamar tramadervogh entmichan jamerits, yerekhayin gerakrelu hamar yurakanchu 3 jam 1 tramadervume lratsutsich entmichum kes jamits voch pakas tevogutsyan. Երեխային կերակրելու համար նախատեսված ընդմիջումների ժամանակահատվածում աշխատողը վարձատրվում է միջին ժամային աշխատավարձի չափով։ Նախկին մեր հաղորդումներում անդրադարձել էինք աշխատանքային պայմանագրի լուծման հիմքերին, որոնցից մեկը հանդիսանում էր գործատուի նախաձեռնությամբ աշխատանքային պայմանագիրը լուծելուն։ Եվ պետք է արձանագրեմ, որ աշխատանքային պայմանագրի լուծումը գործատուի նախաձեռնությամբ արգելվում է հղի կանանց հետ, հղիության մասին գործատուին տեղեկանք ներկայացնելու օրվանից մինչև հղիության եւ ծննդաբերության արձակուրդի ավարտման օրվանից հետո 1 ամիսը լրանալը, երեխային փաստացի խնամող, արձակուրդում չգտնվող անձի մինչև 1 տարեկան երեխա խնամելու ամբողջ ժամանակահատվածում, բացառությամբ սույն օրենսգրքով նախատեսված դեպքերի։ Հաշվի առնելով հղի կանանց, ինչպես նաև մինչև 1 տարեկան երեխա խնամող անձանց կարգավիճակը, օրենսդիրը սահմանել է, որ ոչ լրիվ աշխատանքային օր կամ ոչ լրիվ աշխատանքային շաբաթ սահմանվում է նաև հղի կնոջ եւ մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով։ Գործատուներն իրենց աշխատակիցների համար կարող են սահմանել նաև արտաժամյա աշխատանք։ Սակայն հղի կանայք եւ մինչեւ 1 տարեկան երեխա խնամող աշխատողը կարող են արտաժամյա աշխատանքի ներգրավել միայն իրենց համաձայնությամբ։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգիրքը, սահմանելով արձակուրդի տեսակները, սահմանել է նաեւ նպատակային արձակուրդների ցանկը, որն իր մեջ ներառում է նաեւ հղիության եւ ծննդաբերության արձակուրդը, մինչև 3 տարեկան երեխայի խնամքի համար տրամադրվող արձակուրդը, հայրության արձակուրդը։ Նպատակային արձակուրդի ժամանակ պահպանվում է աշխատողի աշխատատեղը, բացառությամբ աշխատանքային օրենսգրքով նախատեսված դեպքերի։ Աշխատող կանանց տրամադրվում է հղիության և ծննդաբերության արձակուրդ 140 օր, 70 օր հղիության, 70 օր ծննդաբերության համար, 155 օր արձակուրդ, 70 օր հղիության, 85 օր ծննդաբերության բարդ դեպքերում, 180 օր, 70 օր հղիության, 110 օր ծննդաբերության, միաժամանակ 1-ից ավելի երեխաներ ունենալու դեպքում։ Այդ արձակուրդը հաշվարկվում է միասին և կնոջը տրամադրվում է ամբողջությամբ։ Ժամանակից շուտ ծննդաբերելու դեպքում հղիության արձակուրդի չօգտագործված օրերը գումարվում են ծննդաբերության արձակուրդի օրերին։ Նորացին որդեգրած կամ նորացին խնամական նշանակված աշխատողին տրամադրվում է արձակուրդ որդեգրելու կամ խնամական նշանակելու օրվանից մինչև նորացնի 70 օրական, 2 և ավելի նորացին որդեգրելու կամ 2 և ավելի նորացին խնամական նշանակվելու դեպքում մինչև նորացինների 110 օրական դառնալը։ Փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կեսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև նորացնի 70 օրականը, 2 և ավելի նորացի երեխա ծնվելու դեպքում մինչև նորացիների 110 օրական դառնալը։ Անդրադառնալով մինչև 3 տարեկան երեխայի խնամքի համար տրամադրվող արձակուրդին, նշեմ, որ երեխային փաստացի խնամող ընտանիքի մոր, խորթմոր, հոր, խորթհոր կամ խնամակալի ցանկությամբ տրամադրվում է երեխայի խնամքի արձակուրդ մինչև երեխայի 3 տարեկան դառնալը։ Արձակուրդը վերցվում է ամբողջությամբ կամ մաս առ մաս, նման իրավունք ունեցող աշխատողը այն կարող է ստանալ արտահերթ։ Եվ վերջապես, անդրադառնալով հայրերին, պետք է նշեմ, որ երեխայի ծնվելու օրվանից հետո 30 օրվա ընթացքում նորացնի հոր ցանկությամբ տրամադրվում է 5 աշխատանքային օր տևողությամբ վճարովի արձակուրդ։ Սրանք այն երաշխիքներն են, որոնք օրենսդրի կողմից սահմանվել են կանանց համար հղիության և հետ ծննդյան ժամանակահատվածի համար։ Պետք է փաստենք,
որ պետությունը նշված հարաբերություններում սոցիալական ապահովության առումով ունի պոզիտիվ պարտականություն, մասնավորապես առկայում պետական նպաստների հետևյալ տեսակները. Երեխայի ծննդյան միանվագ նպաստը, մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստը, մայրության նպաստը. Երեխայի ծննդյան միանվագ նպաստի իրավունք ունեն երեխայի, որի ծննդյան կապակցությամբ ծագել է ծննդյան միանվագ նպաստի իրավունքը, ծնողը, որդեգրողը կամ խնամակալը. Երեխայի ծննդյան միանվագ նպաստը նշանակվում և վճարվում է, եթե ծնողը և նոր ծնված երեխան հաշվառված են Հայաստանի Հանրապետությունում բնակության վայրի հասցեով և նոր ծնված երեխայի ծննդի պետական գրանցումն իրականացրել է Հայաստանի Հանրապետության իրավասում Արմինը, կամ ծնողը և նոր ծնված երեխան դիմելու օրվա դրությամբ գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, եթե նոր ծնված երեխայի ծննդի պետական գրանցումն իրականացրել է օտարերկրապետության իրավասում Արմինը. Օտարերկրյա քաղաքացի ծնողին երեխայի ծննդյան միանվագ նպաստը նշանակվում է, եթե նոր ծնված երեխայի ծննդյան օրվա դրությամբ ծնողն առնվազն 3 տարի անուն մեջ հաշվառված է Հայաստանի Հանրապետությունում բնակության վայրի հասցեով, և օտարերկրյա պետությունում երեխայի ծննդյան կապակցությամբ միանվագ նպաստ չի նշանակվել կամ վճարվել։ Մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի իրավունք ունեն երեխայի Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքով սահմանված կարգով մինչև 3 տարեկան երեխայի խնամքի արձակուրդում գտնվող ծնողը, որդեգրողը կամ խնամակալը, մինչև երեխայի 2 տարեկանը լրանալը։ Խնամքի նպաստը նշանակվում և վճարվում է, եթե ծնողը և երեխան Հայաստանի Հանրապետության բնակության պետական ռեգիստրում հաշվառված են Հայաստանի Հանրապետությունում բնակության վայրի հասցեով և խնամքի նպաստի համար դիմելու օրվա դրությամբ գտնվում են Հայաստանի Հանրապետությունում։ Եթե ծնողը խնամքի տակ ունի 1-ից ավելի մինչև 2 տարեկան երեխա, ապա խնամքի նպաստը նշանակվում և վճարվում է յուրաքանչյուր երեխայի համար։ Մայրության նպաստի միջոցով Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքով սահմանված հղիության և ծննդաբերության արձակուրդի իրավունք ունենալու ժամանակահատվածում մասնակիորեն կամ ամբողջությամբ փոխհատուցվում է հղիության և ծննդաբերության պատճառով առաջացած ժամանակավոր անաշխատանակության հետևանքով կորցրած աշխատավարձը կամ եկամուտը, որն անձը ստանում էր կամ կարող էր ստանալ։ Մայրության նպաստի իրավունք ունեն գործատուների հետ աշխատանքային հարաբերությունների մեջ գտնվող ֆիզիկական անձինք, անհատ ձեռնարկատերերը և նոտարները։ Մայրության նպաստները տրվում են, եթե ժամանակավոր անաշխատունակությունն առաջացել է աշխատանքային հարաբերությունների մեջ գտնվելու կամ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու կամ նոտարի պաշտոնավարման ժամանակահատվածում։ Ամփոփելով փաստեմ, որ Հայաստանի Հանրապետությունում սահմանված են որոշակի իրավական և սոցիալական երաշխիքներ, որոնք ապահովում են հղի կանանց և երեխաներ ունեցող անձանց աշխատանքային իրավունքները և սոցիալական ապահովությունը։ Ինչպես արդեն իսկ նշեցի, ընտանիքը հասարակության բնական և հիմնական բջիջն է, բնակչության պահպանման և վերարտադրման հիմքը, ուստի յուրաքանչյուրս ունենք պոզիտիվ պարտականություն այս հարցում լինելու ավելի ուշադիր և հետևողական։ Հիշեք, իրավունքը գիտություն է, բարու և արդարի մասին։ Կհանդիպենք։